Ընկերներ, ողջույն, սահմանը անցնում ենք իրավագետ, իրավական գիտությունների թեկնածու Արտաշես Խալաթյանի հետ։ Հայաստանը, Ադրբեջանը համաձայնեցրեցին խաղաղության համաձայնագրի տեքստը եւ ադրբեջանական կողմը ասում է այն կստորագրեմ, եթե Հայաստանը փոփոխի իր սահմանադրությունը եւ համատեղ հայտ ներկայացնի մեզ հետ լուծարելու Մինսկի խումբը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ չպարունակող փաստեր արձանագրեց նաև մեր սահմանադրական դատարանը, ծավալուն անդրադարձ կատարեց, փաստարկված ամեն ինչ ներկայացրեց, անկախության հռչակագրին անդրադարձավ, բացատրեց, փաստեց, թե ինչպես այն չի կարող որևէ տարածքային պահանջ ենթադրել Ադրբեջանի կամ մեր ցանկացած հարևանի նկատմամբ, բայց այնուամենայնիվ Ադրբեջանի այսպես ասած մտահոգությունները չեն փարած։ Հայաստանն էլ նախաձեռնել է սահմանադրական փոփոխությունների գործընթաց եւ ըստ մեր արդարադատության նախարարի այդ փոփոխությունները պետք է ենթադրեն տարածաշրջանում խաղաղություն, այսպես ասած, կամ պետք է համահունչ լինի տարածաշրջանային խաղաղությանը։ Նախ փորձենք հասկանալ սահմանադրության փոփոխությունը ինչպես կարող է ազդել խաղաղության պայմանագրի ստորագրման վրա, եթե այն չի պարունակում պահանջներ Ադրբեջանի նկատմամբ, եւ ինչ է նշանակում սահմանադրություն, որը չի, այսպես ասենք, խաթարում տարածաշրջանային խաղաղությունը կամ անվտանգությունը։ Սկսենք վերջից, ըստ էության Հայաստանի գործող սահմանադրությունը եւս ըստ էության որևէ կերպ խաղաղության օրակարգին չի հակասում եւ մասնավորապես սահմանադրության 13-րդ հոդվածը սահմանում է արտաքին քաղաքականության հիմնարար սկզբունքները, որոնցով առաջնորդվում է Հայաստանի Հանրապետությունը, դրանք են բարիդրացիականությունը, փոխշահավետությունը եւ միջազգային իրավունքի նորմերի հիման վրա իրականացվելը, այսինքն մեր արտաքին քաղաքականությունը բացառապես խաղաղասիրական բնույթ ունի եւ բխում է նաեւ միջազգային իրավունքի հանրաճանաչ սկզբունքներից, մասնավորապես փոխադարձության հիմնարար սկզբունքից եւ ըստ էության ընդհանուր առմամբ համահունչ է ՄԱԿ-ի կանոնադրության հիմնարար սկզբունքներին եւ ըստ այդ մասով մենք խնդիր չունենք եւ իրականում սահմանադրությունը մենք փոխում ենք կամ նոր սահմանադրություն ենք ցանկանում ընդունել բոլորովին այլ նպատակներով, որոնք հռչակվել են դեռևս 2019 թվականից, դա սահմանադրության լեգիտիմության խնդրի լուծումն է, ըստ այդմ ուրեմն նախկին նախընթաց քաղաքական ռեժիմի պայմաններում, ավտորիտար քաղաքական ռեժիմի պայմաններում ընդունված լեգիտիմության խնդիրներ ունեցող սահմանադրությանը պետք է փոխարինի իրավական ժողովրդի կողմից քվեարկված, եթե իհարկե ժողովուրդը քվեարկի, դա էլ շեշտենք, որ մենք բնականաբար չենք կանխորոշում ընթացքը այդ process-ի, բայց նպատակադրումը այն է, որ մենք պետք է ցանկացած խմբագրությամբ, այս դեպքում բովանդակությունը թեկուզ եւ ընդունված ասել, որ ձևը պետք է ստորադասվի բովանդակությանը, բայց այս դեպքում անգամ կարող ենք ասել, որ բովանդակությունը ստորադասվում է ձևին, այսինքն ընթացակարգը ժողովրդի կողմից ընդունված լինելը թերևս ամենակարևոր նպատակն է, որին արդեն երկրորդում է բուն սահմանադրության մեջ առկա խութերի խնդիրների լուծում, որոնք բավականին մեծ թիվ են կազմում, բայց պետք է լինենք անկեղծ, որ այս պարագայում շատ կարևոր է, որ այդ պրոդուկտը լինի ժողովրդի կողմից ընդունված եւ դա է հիմնական նպատակը եւ այդպիսով կամբողջանա 2018 թվականի ժողովրդավարական արմատական քաղաքական փոփոխությունների, այսպես ասենք, շրջանակը, բովանդակային շրջանակը, որովհետեւ մենք ունենք կարծես քաղաքական համակարգի վերբերնում, ժողովրդավարացում, բայց հիմնական ինստիտուցիոնալ հենք այդ քաղաքական համակարգի սահմանադրությունը շարունակում է աղերսներ ունենալ ավտորիտար անցյալի հետ, շարունակում է ունենալ լեգիտիմության խնդիրներ եւ նաեւ այս երկուսի ուրեմն նաեւ որպես այս երկուսի հետևանք ունի նաեւ որոշակի այնպիսի դրույթներ եւ այնպիսի բովանդակային դրսևորումներ, որոնք որ նպատակ են հետապնդել ժամանակին ամրապնդել նախորդ քաղաքական ռեժիմի հիմքերը եւ ունեն ակնհայտորեն նաեւ ժողովրդավարության հետ որոշակի խնդիրներ։ Իհարկե կան նաեւ զուտ իրավաբանական խութեր եւ թերություններ, որոնք արդեն նեղ մասնագիտական տիրույթում են գտնվում, բայց իհարկե հնդածս դրանք էլ
ցանկալի է, որ ամբողջությամբ շտկվեն։ Մհմ, Իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանի, ուրեմն այս հնչեցրած պահանջներին, ապա ես ասեմ, որ երբեք պատրանք չեմ ունեցել առայն, որ Ադրբեջանը ցանկանում է իրոք խաղաղություն եւ խաղաղության համաձայնագիր։ Այստեղ ավելի շատ նյարդերի պատերազմ է եւ Ադրբեջանին կազուզ բելի չտալու խաղաղության որոշակի ժամանակահատված Հայաստանի այսպես զարգացման եւ պատերազմից հետո վերականգնման համար ունենալու նպատակ է հետապնդում այս ամբողջ process-ը։ Եթե ինչ որ հրաշքով Ադրբեջանը ստորագրի անգամ այդ խաղաղության համաձայնագիրը, դա կարծես այս ամբողջ process-ի բոնուսը կլինի, բայց եկեք անկեղծ լինենք եւ նաեւ Ադրբեջանի այս վարկագիծը ցույց է տալիս, որ այդ երկիրը իրականում, եթե չլինեն նաեւ մեր դիվանագիտության շնորհիվ եւ նաեւ իհարկե ոչ միայն մեր դիվանագիտության շնորհիվ, այլ նաեւ աշխարհակաղակական որոշակի փոփոխությունների շնորհիվ տեղի ունեցող գործընթացները, երբ հայ-ադրբեջանական պատերազմը եւ Հայաստանի այսպես իրական կապիտուլյացիան այսօր խոշոր ուրեմն այսպես եղանակ փոխող պետությունների մեծ մասին ձեռնտու չէ, ահա այդ է պատճառը, որ Ադրբեջանը չի կարողանում ուժով ստանալ ուրեմն այն ինչ ինքը ցանկանում է, այն է քաղաքական չեզոքացում Հայաստանի, հայկական տարի Հարավային Կովկասում եւ մասնավորապես դա պետք է տեղի ունենա Զանգեզուրի միջանցքի օկուպացիայով, բացմամբ, այսպես ասած, եթե չլինի այսպես միջազգային այդ աջակցությունը եւ պրևենտիվ միջոցները, հա, եւ ըստ էության Հայաստանը պետք է դառնա տարածաշրջանային մի ենթապետություն ամբողջովին կախված ուրեմն Ադրբեջանի եւ նաեւ Թուրքիայի մասամբ նաեւ Ռուսաստանի ողորմածությունից, այսինքն այստեղ շահառուների բավականին լայն ուրեմն շրջանակ կա։ Եվ այն փաստը, որ անգամ խաղաղության համաձայնագրի կնքումից հետո Ադրբեջանը մոգոնում է, եթե կուզեք, հնարում է նորանոր պատրվակներ պայմանագիրը չստորագրելու, ցույց է տալիս, թե ինչ գրոշի արժեք ունի իր համար այս պայմանագիրը։ Բայց պետք է շեշտեմ, որ դրանով ամենևին չի նսեմացվում հայկական օրակարգի նշանակությունը, իսկ ինչպես ասացի, դա ինքնապահպանման, այսպես ասենք, բնածից ելնելով է իրացվում, այն է ամեն կերպ թույլ չտալ Ադրբեջանին լեգիտիմ պատրվակ գտնել Հայաստանի վրա հարձակվելու եւ այդ ժամանակահատվածում ուժեղանալ դիվանագիտական առումով, ուժեղանալ ռազմական առումով, ուժեղանալ տնտեսապես եւ Աստված մի արածցե X պահին կազմու պատրաստ դիմավորել թերևս Հայաստանի պատմության համար մի նոր սարդարապատի կարգավիճակ ունենալիք այդ ճակատամարտում։ Կրկնեմ, իհարկե կարող են լինել շրջադարձային իրադարձություններ, որոնք կստիպեն Ադրբեջանին ստորագրել այդ պայմանագիրը, բայց դա լինելու է ի հեճուկս ադրբեջանական ռեժիմի ցանկության։ Բոլոր պարագաներում Ադրբեջանը շահագրգռված չէ այս պայմանագիրը ստորագրելով, որովհետև իրականում նոնսենս է ավարտել պայմանագրի տեքստի համաձայնեցումը, հետո առաջ քաշել պայմաններ, որոնց ապահովման պարագայում, կատարման պարագայում նոր կստորագրվի արդեն իսկ համաձայնեցված տեքստը, հա, դա նոնսենս է, նախ եթե այս պայմանները Ադրբեջանի համար իրավամբ կարևոր էին, ապա դրանք պետք է ինչ-որ կերպ արտացոլվեին այդ պայմանագրի տեքստում։ Նաև այստեղից է հետևում, որ որոշակի կուլիսային գործընթացների արդյունքում, որոնց վերաբերյալ կարելի է միայն կռահումներ անել, այս անգլերեն լավ բառ կա back and forth վիճակը, երբ անդադ այդ խմբագրություններով կողմերը փոխանակվում էին եւ Ադրբեջանի համար շատ այսպես կոմֆորտ վիճակ էր ձգձգումը եւ անընդհատ ինչ որ այսպես նեղացածի կամ պահանջատիրոջ կեցվածքով ինչ որ պահանջների առաջ քաշումը, այդ process-ը կարծես ընդհատվում է, չգիտես ինչպես է տեքստը համաձայնեցվում է եւ հիմա Ադրբեջանը հապշտապ նաեւ ոչ առանց իր ծպտյալ հովանավոր կամ ոչ այդքան ծպտյալ հովանավոր պետությունների պահանջի, հնդածս այս պահանջները նորից առաջադրում է եւ դնում է որպես պայման պայմանագրի ստորագրում։ Ընդ որում ես ասեմ, անուն ճշմարտության այդ պայմանները Ադրբեջանը միշտ է առաջ քաշել, բայց այստեղ է որ հանելուկային է, թե ինչպես ի վերջո իրավիճակը դուրս եկավ վերահսկողությունից, ըստ էության Ադրբեջանը հայտարարեց թեկուզ դժկամորեն, որ ավարտվել է տեքստի համաձայնեցումը եւ այստեղ ինքը փաստորեն իր պահանջների համար
իր պահանջների, այսպես ասենք, հետագա լեգիտիմությունը, որը որ իսպառ բացակայում էր, բայց եւս մի հիմք ավելացավ այդ լեգիտիմությունը միջազգային հանրության կողմից խորը կասկածի տակ առնելը, որովհետև չի կարող լինել համաձայնեցված տեքստից հետո ինչ որ նախապայման, այսինքն դա նոնսենս է, էլի բանակցությունների նաև ընդհանուր պրակտիկայում, այսինքն եթե դու ավարտում ես փաստաթղթի տեքստի շուրջ բանակցություններում, դու ավարտում ես ընդհանուր առմամբ այդ քաղաքական սակարկությունը, վերջ, նոր պահանջների առաջ քաշումը նշանակում է, որ դու չեղարկում ես այդ տեքստը, որի շուրջ տարիներ շարունակ աշխատել ես, իսկ դա նշանակում է, որ դու պայմանագրունակ պետություն եւ վստահելի կոնտրագենտ ես, ընդ որում լայն առումով, հա, ինչը նաեւ Ադրբեջանի, այսպես ասենք, չեղած իմիջի, որովհետեւ մենք ընդունում ենք նաեւ, որ Ադրբեջանի, այսպես արժեքը միջազգային հանրության համար, դա ավելի շատ իր այսպես բնական ռեսուրսներն են, այսինքն իր այսպես չեղած իմիջը որպես միջազգային քաղաքակիրթ հանրության մաս եւս մեկ անգամ գետնով է տրվում, այսինքն երևի թե միայն կարող են ասենք իրեն իր ավտորիտար գործընկերները հասկանալ, ինչպես կարելի է այսպես թքած ունենալ միջազգային իրավունքի վրա։ Պարոն Խալաթյան, ես նշեցի, որ Սահմանադրական դատարանը անդրադարձել էր եւ հաստատել էր, որ մեր սահմանադրության մեջ որևէ պահանջներ չկա Ադրբեջանի նկատմամբ, անկախության հռչակագրին անդրադարձավ, բայց այնուամենայնիվ Հայաստանը նախաձեռնել է սահմանադրական փոփոխությունների գործընթաց։ Եթե սահմանադրության նախաբանը, այդ թվում անկախության հռչակագրին հղումը անփոփոխելի է, արդյոք իշխանությունը կարող է այն փոխել կամ անկախության հռչակագրին հղումը դուրս թողնել սահմանադրությունից։ Ոչ, որովհետև նախաբանը Սահմանադրական դատարանի որոշմամբ անփոփոխելի է եւ դրա մասին Սահմանադրական դատարանը ընդ որում նշել է ոչ միայն այս խնդրու առարկա որոշմամբ, այլև մի քանի այլ առիթներով, այդ թվում Հռոմի ստատուտի ուրեմն ստատուտով նախատեսված պարտավորությունների սահմանադրականությունը գնահատելիս եւս մի հայտնի որոշմամբ, երբ ըստ էության նախաբանը սահմանադրության հռչակվեց որպես այն արժեբանական հիմքը, որի վրա ընդհանրապես խարսխված է սահմանադրությունը եւ հետեւաբար անգամ ժողովուրդը չի կարող փոխել նախաբանը սահմանադրության, ինչպես չի կարող փոխել սահմանադրության առաջին 3 հոդվածները, որոնք սահմանում են, որ Հայաստանը ժողովրդավարական, իրավական, սոցիալական պետություն է, ուրեմն ինքնիշխան պետություն է, որ պետական մարմինները ընտրվում են, ձևավորում են ժողովրդի կողմից եւ որ մարդու իրավունքները հանդիսանում են ուրեմն պետության գոյության ընդհանրապես գործունեության հիմքը եւ պետությունը սահմանափակված է մարդու հիմնական իրավունքները, այսինքն մարդակենտրոնությունը, մարդու իրավունքները պետության գործունեության առանցքում գտնվելը, ժողովրդավարական սահմանադրական կարգը եւ դրան գումարած նաեւ այն հիմնարար արժեքները, որոնք որ սահմանադրության նախաբանում նախատեսված են, դա ուրեմն մի այսպես կարկաս է, հա, կմախք է, որի շուրջ ձևավորվում է ամբողջ սահմանադրական համակարգը։ Դա ՍԴՆ սահմանադրական դատարանը արձանագրել է, դրանով իսկ փարատել է որոշ շահագրգիռ եւ որոշ նաեւ այսպես այլ մոտիվացիաներ ունեցող քննադատների այսպես կասկածները սահմանադրության նախաբանի նշանակության եւ ճակատագրի վերաբերյալ, բայց եւ միաժամանակ պետք է նշել, որ սահմանադրական դատարանը հստակ սահմանել է, թե այդ նախաբանի հիման վրա, ուրեմն անկախության հռչակագիրը, որը քննարկվում է, թե ինչպիսի փոխազդեցություն ունի սահմանադրության հետ, որ մասով է սահմանադրության կառուցվածքում ընդգրկվում եւ որ մասով ոչ։ Եվ այն դրույթները, որոնք այսպես Ադրբեջանին մտահոգում էին, եթե կուզեք, հստակ արձանագրվել է, այսինքն կարելի է հստակ արտացել այդ սահմանադրական դատարանի որոշման տեքստից, որ այդ դրույթները, մասնավորապես օրինակ Արցախի ազգային խորհրդի եւ Գերագույն խորհրդի համատեղ որոշումը, օրինակ, չի հանդիսանում իր բնույթով իրավական նորմ, ընդգրկված չէ սահմանադրության տեքստում, հետեւաբար սահմանադրաիրավական նշանակություն չունի։ Այն նորմերը ունեն սահմանադրաիրավական նշանակություն անկախության հռչակագրի, որոնք սահմանադրության 95 թվականի խմբագրությամբ եւ հետագա խմբագրություններով ընդգրկվել են սահմանադրության տեքստում։ Մնացածը ունեն պատմաքաղաքական նշանակություն։ Դա արձանագրված է, այսինքն
Եթե ուրեմն Ադրբեջանը զուտ ինչ որ նևրոտիկ խնդիրներ ունի այդ անկախության հռչակագրում այդ դրույթները կարդալու մասով, այսինքն որ իրենք ուղղակի ուզում են որ իրենց աչքից հեռու լինի դա արդեն իրենց կներեք հոգեբանական խնդիրներն են։ Մենք քաղաքական եւ իրավական առումով արձանագրել ենք հարցի փակված լինելը։ Այլ հարց է, որ նաեւ այստեղ Ադրբեջանը մենք երևի թե առնվազն ենք Ադրբեջանի նաեւ իրավական ու քաղաքական մշակույթի ճակերտավոր, հա, կամ հակամշակույթի դրսևորումների հետ։ Քանի որ իրենց համար իրավունքը, իրավական ակտը եւ այլն չունեն որևէ արժեք, որովհետեւ իրենք մեկ գրչի հարվածով կարող են, չգիտեմ, մի սահմանադրությունը ջնջել գցել մի կողմ, հետո մյուսը ընդունել եւ այլն, իրենք չեն կարողանում հասկանալ, թե ինչպես կարող է մի պետության ղեկավար ասել, որ ահա ես ինչ որ բանով կաշկանդված եմ, այսինքն ինքը չի հավատում դրան, այսինքն դա նաև մտածողության խնդիր է։ Դրա համար են ասում, որ ժողովրդավարական պետությունները որպես կանոն չեն պատերազմում իրար հետ պատերազմում են ավտորիտար եւ ժողովրդավարական պետությունները։ Դե հիմա այստեղ է, որ միջազգային դերակատարները պարտավոր են Ադրբեջանի այդ, այսպես ասենք, նևրոտիկ դրսևորումները մտցնել բանականության հուն եւ չգիտեմ թե Ալիևին դեղամիջոցներ են տալու թե ինչպես են հասնելու դրան, բայց դա արդեն կներեք միջազգային բանակցային ընդհանրապես դիվանագիտական գործընթացին պարզապես անհալի պահվածք է, ուզում եմ եւ վերջ։ Այս, ասենք, երեխան լացում է դրա արդյունքում Ալիևը մեզ սպառնում է պատերազմով։ Հիմա որքան պետք է Ալիևի կապրիզները դառնան միջազգային օրակարգի մաս, ահա այստեղ է, որ Հայաստանը փորձում է հնարավորինս իրավիճակը պահել վերահսկողության տակ եւ միաժամանակ ցույց տալ, թե որքան սնանկ են վերջնականապես Ադրբեջանի այսպես պահանջները եւ մենք տեսնում ենք, որ այդ բազմաթիվ շնորհավորանքները, քաջալերանքները, որոնք գերազանցապես ուղղված էին Հայաստանին եւ զգուշացնում էին Ադրբեջանին, որ այդ տրեկից բան շեղվել չի կարելի, ցույց է տալիս, որ կարծես թե Ադրբեջանը այսօր դիվանագիտական անցանկալի իրավիճակում է իր համար։